Էսի որ տրակտորով մաքրան ավելի լավա, չէ? Հա։ Էսի Հա, մքա բնակի շեր մեռան զանգելով, ասում են չեն կարում։ Այս մի ժամ առաջ են եկել հաղթանել, դեռ երևի իմացել են գալիս, էս է։ Բայց էսի հարցը լուծում չի, չէ՞ տրակտորով որ եթե ավել լավա։ Էսա սառավ մի քիչ ինչ արտի լուծում։ Էսա մաքրի նորից ավազը շատ։ Չոտկով, չոտկով, մաքրվի էսի բանը, հետո կարկին ջան, այն սկսում չեն տալի, աղա չեն տալի, բան չեն տալի, որ կարկին մաքրի տրանսպորտ աշկա։ Ժողովրդի կարնակ տեղափոխի հայտարարակ իրավիճակը։ Առավոտ կայնած չէին կարում այդ։ Ասա բանը լեն շուկա, ասա ինչ որ շուկա կա։ Բայց առավոտ աննան ալա դե։ Ահա որ վիճակ։ Հիմա էլի մի քիչ գնացի նեկան վածվա։ Ոնց չեն կարողանալ առանձնայ շուկա։ Էսի կոշվումա 9-րդ մասիվի։ Վերջ է էլի դիսպեչերանոցը։ Դիսպեչերանոցի Սաղ սարածա ճամպեկը։ Հիմա ես սարաս ճամպեկով ոնց է կետում բա։ Եմ չեն կետում, ճամպրեն ճամպրեն։ Կայնած, չէ, ես ճամպեկով ոնց է կետում բա հիմա։ Բայն ճամպրեն չտամ։ Առավոտը մի քիչ աղին, առավոտը մի քիչ բարարին։ Ես սարաս ճամպեկով ոնց ես հետում այդ տատ։ Ինչպես։ Ես սարաս ճամպեկով։ Սարաս հելը որ նորա եք է, պապուկա, գակիկ շամսը, հա, շատ լախ է։ Սարածա ճամպեկը, չէ, ոնց եք հետում։ Հելը հետքա սարած չի, առավոտը շատ սարած կլնի, որտև հելը նորա եք է, էլի։ Վաղ ավելի վատ կլի, չեմ կարա դուս կան։ Բա ինչ անեմ, մեքենա չունենք։ Thank you.
Mulțumesc.